Belki mantık olacak onun. Daha büyük bir sağ. Mistake. Mistake. Ամբաստանյալ, ձեզ նախազգուշացնեմ, որ նորից դուք կարգը խախտեցիք։ Ամբաստանյալ, դուք պաշտպանի հետ կապված ինչ ունեք ասելու, ցանկանում եք ունենալ, չեք ցանկանում ունենալ։ Ոչ, ես ցանկանում հրաժարվել։ Հրաժարվում եք պաշտպանից։ Դուք նորից դատարանին դիմեցիք, առանցքանելու, չհարգեցիք դատարանին, կարգը խախտեցիք նորից։ Դուք նորից նախազգուշացնում եք, որ ամբաստանյալ կարող եք հեռացվել դատական նիստերի դահլիճից, և դատական նիստը կարող է շարունակվել առանց ձեզ օրենքի համաձայն։ Դուք ցանկանում եք առանց ձեզ ձեր գործողությունը բերել մենան, որ կարող եք առանց ձեզ շարունակ մինիստը։ Դալիճում մի խանգարեք, մի խանգարեք դալիճում։ Ամբաստանյալը խոսում է, հարգեք բոլորը։ Այսինքն դուք ձեզ զրկում եք դատական նիստերին մասնակցելուց, դուժողներին հարցեր տալու, ձեր իրավունքները բացատրելու, ձեր իրավունքները իմանալուց, մեղադրանք իմանալուց, ինչու՞ եք մեղադրվում։ Մենք չենք զրկում, օրենքն է։ Դատարանի առաջ կանգնելու որոշմանն եմ, մինչև վերջ ծնում հավասարակշռում։ Ամբաստանյալ Գյուրեղյան, քրեական դատավարության օրենսգրի 214 հոդվածը հստակ ասում է. դատական քննության բոլոր մասնակիցները դատարանին դիմում են հարգելի դատարան արտադրությամբ, որից հետո ոտքի կանգնած ամեն անհրաժեշտ հայտարարություններ, հարցում են միջնորդությունները։ Հիմա դուք այդ կարգը խախտում եք, և 214 հոդվածի պրիմ երկրորդ մասով, կարող եք դուք հեռացվել, քանի որ դատարանի բնականոն ընթացքն եք համ խանգարում, համ չեք հարգում դատարանին, խոչընդոտում եք գործողություններին։ Դուք նախազգուշացնում եք, որ կարող եք հեռացվել դատական նիստերի դահլիճից ըստ օրենքի և կարող է այն իրականացվել առանց ձեզ։ Ամբաստանյալի կողմից դատական նիստի կարգը խախտելու և նիստի բնականոն ընթացքին խոչընդոտելու կամ նախագահը դատավոր օրինական կարգադրություն չկատարելու դեպքում դատանը կիրառում է նախազգուշացում։ Դուք արդեն նախազգուշացել եք։ Միաժամանակ նախագահը դատավորն ամբաստանին բացատրում է, որ դատական նիստի կարգը կրկին խախտելու և նիստի բնականոն ընթացքին կրկին խոչընդոտելու կամ նախագահ դատավոր օրինական կարգադրությունը չկատարելու դեպքում նա կարող է հեռացվել նիստերի դահլիճից։ Նույն դատական նիստում ամբաստանի կողմից դատական նիստի բնականոն ընթացքին կրկին խոչընդոտելու կամ նախագահ դատավոր օրինական կարգադրությունը չկատարելու հիմք է սույն հոդվածի առաջին մասի երկրորդ կետով նախատեսված սանկցիան կիրառելու համար, որի դեպքում գործիքնությունը շարունակվում է ամբաստանի բացակայությամբ։ Պարզ է, դուք եթե չեք ենթարկվում, դալիճում հանգեցնում եք։ Պարզ է, դուք պաշտպանի ասեցիք ինչ-որ, ինչ կարող է լինի և ինչ չի կարող լինի։ Հիմա ես իմ որոշման, մնում եմ իմ որոշման, եթե դուք անհրաժեշտ եք գտնում, որ պետք է դա ավանդի… Կարգն է դա, մենք չենք գտնում, կարգն օրենքն է դա։ Եթե դուք օրենքը չեք հարգում, դուք ընդդիմում եք։ Ինչքան հասկացա ձեր մեկնաբանությունից, ձեր բացակայությունից, գրեթե կարող է։ Այսինքն կարող է նշանակում է և կարող է և կարող է չլինել, կարող է և շարունակել իմ ներկայությամբ։ Այսինքն այդ որոշումը ձեզ է թողած, դուք որոշեք։ Հիմա եթե դուք այդպես եք որոշում, այդ ձեր որոշումն է։ Ես իմ որոշումը կոնկրետ դատարանի առաջ չկանգնելու մնում եմ նույնը։ Եվ դատարանին չեմ հարգում, ես արդեն մի անգամ ասել եմ, չեմ ուզում երկրորդ անգամ ասեմ, ինչի համար չեմ հարգում։ Չեմ հարգում նրա համար, որ համարվում խաղալիք դատարան, համարում եմ գրպանի դատարան ես դատարանը, ինչ-որ մեկի դատարան։ Եթե լիներ էսի Հայաստանի Հանրապետության դատարան, ոչ թե միայն ոչ վեր, այսինքն իր գոնի մաստով էլ հետ լիներ, ես կհարգեի դատարանը։ Դատարության մաստով ձեռագրի մեղադրող, այդ կարծիք ունեք։ Ուժողներ գոյացե բանում եք ասելու։ Դատարանը որոշում է ամբաստանյալ Գյուրեղյանին հեռացնել նիստերի դահլիճից 10 ժամով։ Ընտրում դուրս։ Եթե հավերժ։ Քրեական դատավարության դահլիճում հանգիստ։ Ենք չեք։ Դուրս եք եկել։ Դուրս եք։ Այո։ Ավտոմատիկ։ Դուրս եք եկել դահլիճից։ Չէ, կարող եք դուրս եկել։ Ուրս է լավ եկել։